Ողջույն բոլորիդ։ Սիրելիներս հաճախակի եմ շեշտում, թե իմ խոհանոցը սեզոն չի ճանաչում, այսինքն մայիս ամիսն է և ես որոշել եմ շատ համեղ թթու պատրաստել հենց տան մթերքներով, ինչ որ տանը ունեմ, այնքան որ դեն չնետեմ։ Բոլորս էլ գիտենք, յուրաքանչյուր բանջարեղեն ունի իր օգտակար հատկությունները և այստեղ համ կլվանամ, համ կխոսենք մի քանիսի մասին։ Բոլորս գիտենք, որ թարմը կաղամբը ունի շատ վիտամիններ, հարուստ է C1-ով, B1-ով, B2, K վիտամինով, կարոտինով և պարունակում է շատ սպիտակուց։ Թարմը կաղամբը նաև հակախոցային ազդեցություն ունի։ Այն դրական ազդեցություն ունի ստամոքսի և աղիների գործունեության, միկրոֆլորայի վրա։ Կաղամբը պարունակում է նաև օրգանական թթուներ, որոնք թույլ չեն տալիս, որ ածխաջրերը փոխակերպվեն ճարպերի։ Մի խոսքով, հաճախակի կիրառեք ձեր խոհանոցում և շատ օգտագործեք։ Շեշտեմ, որ կաղամբը պետք է կտրենք այնպես, որ կոթի մասից չառանձնանա, որպեսզի հետո օգտվելուց չխառնվի ամբողջ թթուն իրար։ Խոսեմ վարունգից։ Չնայած, որ վարունգը լիովին կազմված է ջրից, պարունակում է բազմաթիվ սննդարար նյութեր, որոնք անհրաժեշտ են առողջության համար, օրինակ՝ շաքար, սպիտակուց, վիտամին C, ինչպես նաև B խմբի վիտամիններ՝ յոդ, կալիում, մագնիում, ֆոսֆոր և այլն։ Շատ բարենպաստ ազդեցություն է թողնում սրտանոթային համակարգի վրա, հեռացնում է այտուցվածությունը, նվազեցնում է այրան ճնշումը և խոլեստերինի մակարդակը։ Շատ օգտակար է վահանաձև գեղձի համար։ Կարճ խոսեմ գազարի մասին։ Բոլորս գիտենք, որ գազարը պարունակում է A վիտամին, որը մեր օրգանիզմը պաշտպանում է ուլտրամանուշակագույն ճառագայթներից։ Գազարի օգտագործումը նվազեցնում է թոքերի և հաստ աղիքի քաղցկեղի առաջացման ռիսկը։ Գազարը դանդաղեցնում է ծերացման պրոցեսը։ Սիրելիներս, այստեղ բավականին շատ բազուկ էի խաշել և մի մեծ մասը հենց վինեգրետ աղցան եմ պատրաստել, դրա համար այս թթվի մեջ օգտագործելու եմ հենց բազուկը խաշած վիճակում։ Հում ունեմ, բայց կթողնեմ կմնա, կօգտագործեմ այս խաշած բազուկը։ Բազուկը շատ բարերար ազդեցություն ունի օրգանիզմի էնդոկրին, սիրտ-անոթային, աղիստամոքսային համակարգի, երիկամների, միզապարկի գործունեության վրա, լավացնում է տեսողությունը, արյան շրջանառությունը, ուղեղի աշխատանքը, շարժողական օրգանների ակտիվությունը, նյութափոխանակությունը, ունի հակաօքսիդանտային հատկություն։ Բազուկի պարբերական օգտագործումը լրացնում է օրգանիզմում երկաթի պակասը։ Շատ կարևոր է իմանալ, որ եփած բազուկի մեջ վիտամինները ավելի շատ են, քան հում բազուկի մեջ, հետևաբար շաքարային դիաբետ ունեցողները պետք է սահմանափակեն եփած բազուկի օգտագործումը։ Սիրելիներս, վերցրել եմ այնպիսի աման, որի չափը շատ լավ գիտեմ։ 5 լիտրանոց բանկա եմ վերցրել լայն բերանով, Սովետական Միության բանկաներից է։ Հերթականությամբ բանջարեղենը դասավորում ենք համեմունքի հետ մեկտեղ բանկայի մեջ։ Լավ սեղմում ենք, որպեսզի հետո ջուրը լցնելուց հետո, երբ կաղամբը կամ մնացած բանջարեղենը թուլանա, տեղ ազատվի, ջրի քանակն ավելի շատ չլինի բանկայի մեջ և կորուստ չտանք տարածքային, ավելի լավ է մի քիչ շատ սեղմենք կաղամբը կամ մնացած բանջարեղենը։ Սա դասավորեցի, վերջացրեցի, հիմա տեսեք մյուս ամանն էլ կդասավորեմ, հետո կանցնեմ ձեզ աղի չափաբաժինը ասելու ընթացքին։ Այս տեսանյութը ես տեղադրեցի նրա համար, որպեսզի շատերը հասկանան, որ ձեռքի դեմ եղած բանջարեղենով կարելի է թթու դնել։ Իհարկե ոչ հմուտ տանտիկինների մասին է խոսքը։
Սա կօգնի շատ երիտասարդ ընտանիքներին, որ պարտադիր չի թթու, եթե կանաչ լոլիկ չունենք, թթու չենք կարող դնել, ինչ ունեք նրանով էլ կարող եք թթուն պատրաստել։ Հիմա հոսող ծորակից ջուր եմ լցնում մինչև բանկայի վերջը, 5 լիտրանոց բանկա է շեշտեցի և այս ջուրը դատարկելու եմ ամանի մեջ։ Բոլորս էլ գիտենք, որ 3 լիտրանոց բանկան, երբ որ պահածո ենք պատրաստում, ավելացնում ենք 3 ոչ շատ լիքը ճաշի գթալ աղ։ Հիմա սա էլ նույն հաշվարկով դուք պատրաստեք, ես ինքս էլ եմ հենց այդ ձև պատրաստում։ 5 լիտրանոց բանկան լիքը բանջարեղենը մեջը, լցրեցի այնքան ջուր, ինչքան որ հարկավոր էր, դատարկեցի ամանի մեջ, հիմա 5 լիտրանոցի համար պետք է լցնեմ 5 ճաշի գթալ աղ։ Օգտագործում եմ խոշոր աղ, բնական աղ և ոչ մեծ ճաշի գթալ օգտագործեցի միջին գթալը, մի փոքր բլրակով լցրեցի, որպեսզի հավասար լինի ճաշի գթալին թույլ վերցրած վիճակով աղը, քիչ չափով։ Ահա ջուրը լցրեցի, հիմա այսպես մի փոքրիկ ափսե կդնեմ վրան և կթողնեմ թթվի, դե չեմ սպասելու մինչև թթվի, նոր ձեզ ցույց տամ, շատ համեղ է ստացվում, շատ լավ է ստացվում, բավականին շատ տեսանյութեր ունեմ, կարող եմ լինքերը տեղադրել այս տեսանյութի ներքևում, որպեսզի տեսնեք, այսքան երկար ընթացքով տեսանյութ չեմ կարող պահպանել, հեռախոսիս մեջ մի քիչ տեղի խնդիր ունեմ, դա է պատճառը, որպեսզի ձեզ մութ չմնա, թե ինչի համար չեմ հետո թթված վիճակում ցույց տալու։ Նույնն էլ արեցի հենց սրա հետ, 5 լիտրանոց պլաստմասե աման էր, նույն ձևով էլ պատրաստեցի սա։ Այսքանը սիրելիներս, ես մեծ սիրով ձեր հետ կիսվեցի իմ բաղադրատոմսով, կարծում եմ կհամբերեք, ընդամենը մի 7 րոպե կդիտեք մինչև վերջ, սա էլ արդեն երկրորդ օրվա գույնն է, տեսեք, քանի որ բազուկը խաշած էր, դրա համար այսպիսի վառ կարմիր գույնն արդեն ստացել է, փափկել է կաղամբը, բավականին շատ է ջուրը հերիքում է և այլն։ Շնորհակալ եմ, որ ուշադիր լսեցիք։